Ca պայմանավորվածություն մինչև տարեվերջ ստորագրել խաղաղության պայմանագիր։ Դեռևս 2022 թվականի հոկտեմբերին Հայաստանի իշխանության առանցքային ներկայացուցիչներն այսպիսի լավատեսությամբ էին խոսում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին։ Սակայն 2022-ի ընթացքում այդպես էլ որևէ փաստաթուղթ չստորագրվեց և բանակցությունները շարունակվեցին 2023-ին։ Այս տարի Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը հանդիպել են 3 անգամ։ Factor TV-ն առանձնացրել հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունները և դրանց հաջորդած գործողությունները։ Մայիսի 14-ին Բրյուսելում կայացած երակողմ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը վերահաստատեց, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախի Հանրապետությունը։ Չնայած հանդիպումից հետո Եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելը հայտարարեց, որ Ալիևն էլ Հայաստանի տարածքային ամբողջականությունն է ճանաչել, մինչ օրս սակայն այդ մասին պաշտոնական Բաքուն հրապարակային հայտարարություն չի արել։ Այդ հանդիպման ժամանակ կողմերը հայտարարեցին առաջընթաց է արձանագրվել հաղորդակցության ուղիների բացման հարցում։ Համաձայնություն է ձեռք բերվել վերականգնել երկողմ հանդիպումները սահմանային խնդիրների շուրջ, նաև սեղմ ժամկետներում վերադարձնել գերիներին։ Քննարկվել էին նաև Արցախում ապրող հայերի իրավունքներին առնչվող հարցեր։ Փաշինյան-Ալիև հաջորդ հանդիպումը տեղի ունեցավ Բրյուսելյան բանակցություններից 2 շաբաթ անց։ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները հունիսի 1-ին հանդիպեցին Քիշնևում, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Շառլ Միշելից զատ հանդիպմանը ներկային Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը։ Հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանն Ալիևի ու եվրոպացի առաջնորդների հետ քննարկումը որակեց օգտակար։ Հայաստանի վարչապետի խոսքով այդ հանդիպման ժամանակ նախնական որոշվելեր, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հետակա սահմանագծման աշխատանքների համար որպես հիմք կիրառելու են 1975 թվականի քարտեզները։ Չնայած նրան, որ Բրյուսելում կողմերը որոշել էին գերիներին վերադարձնել սեղմ ժամկետներում, Քիշնևի հանդիպման այս հարցը դեռ արդիական էր մնում։ Մոլդովայի հանդիպմանը աջորդած պաշտոնական հաղորդագրության մեջ ևս նշվում էր, որ մանրամասն քննարկել են նաև Արցախի հայության իրավունքներին և անվտանգության առնչվող հարցեր։ Թեև Քիշնևյան հանդիպմանը կողմերը որոշել էին բանակցությունները շարունակել հուլիսի 21-ին Բրյուսելում, սակայն Փաշինյան-Ալիև երրորդ հանդիպումը տեղի ունեցավ նախատեսվածից շուտ։ Կողմերին Շառլ Միշելը հյուրընկալել էր արդեն հուլիսի 15-ին։ Այդ հանդիպման վերաբերյալ 3 կողմերի տարածած հաղորդագրություններում ակնհայտ տարբերություններ կային։ Ըստ Հայաստանի կառավարության հաղորդագրության, քննարկվել են Արցախում փակ ճանապարհի հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամը, սահմանագծման երթուղիների ապաշրջափակմանն առնչվող հարցը։ Դարձյալ հիշատակում կար Արցախի բնակչության անվտանգության և գերիների մասին։ Վտանգավոր շեշտադրումներ կար Բաքվի տարածած հաղորդագրությունում։ Ըստ դրա Բրյուսելում Ալիև, Փաշինյան, Միշել բանակցությունների ընթացքում քննարկվել են մեջբերումը, Ադրբեջանի տարածքներից հայկական զորամասերի դուրսբերումը և ապօրինի կազմավորումների զինաթափումը։ Նիկոլ Փաշինյանի ու Իլհամ Ալիևի հետ գրեթե 3 ժամ տևած հանդիպումից հետո Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելն էլ կարևոր համարեց աղդամով հումանիտար մատակարարումներ իրականացնելու Ադրբեջանի պատրաստակամությունը, միաժամանակ շեշտեց, որ Հայաստանին կապող միակ Լաչինի ճանապարհը պետք է բացվի։ Սա Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների այս տարվա վերջին հանդիպումն էր։ Հետագայում ծրագրվող բոլոր հանդիպումներն ադրբեջանական կողմը տապալեց։ Հուլիսին Բրյուսելում կայացած հանդիպման արձանագրվել էր, որ կողմերի հաջորդ բանակցությունները կայանալու են հնգակոմ ձևաչափով Իսպանիայի Գրանադա քաղաքում, Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Սակայն հոկտեմբերի 5-ին Ալիևը չմեկնեց Գրանադա, դրան նախորդել էր Արցախից հայերի բռնի տեղահանումը, որին Բաքուն հասել էր ռազմական կոշտ գործողությունների արդյունքում։ Ալիևի հիմնավորումն այն էր, որ Ֆրանսիան կողմնակալ դիրքորոշում ունի, նա միաժամանակ ցանկանում էր հանդիպմանը ներգրավել Թուրքիայի նախագահին։ Հնգակողմ հանդիպումը չկայացավ, բայց Փաշինյանն այնուհանդերձ Գրանադայում հանդիպեց Միշելին, Մակրոնին և Շոլցին։ Արդյունքում ընդունվեց հայտարարություն, որում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը բնորոշվեց զանգվածային տեղահանություն։ Եվրոպական խորհրդի նախագահը, Ֆրանսիայի նախագահը և Գերմանիայի կանցլերն ընդգծել են իրենց անսասան աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և սահմանների անձեռնմխելիությանը, աջակցություն հայտնել Եվրամիություն Հայաստան հարաբերությունների ամրապնդմանը մեջբերում եմ իր բոլոր չափումներով հիմնված Հայաստանի Հանրապետության կարիքների վրա։ Եվս մեկ հանդիպում Բրյուսելում նախատեսված էր հոկտեմբերի վերջին, որը ադրբեջանական կողմը կրկին տապալեց։ Արևմտյան հարթակներում բանակցությունների մի քանի անգամ տապալումից հետո դեկտեմբերի 7-ին շրջադարձ տեղի ունեցավ։
Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմերը համատեղ հայտարարություն տարածեցին, որի շրջանակներում Հայաստան վերադարձավ 32 գերի, իսկ Երևանը Բաքվին փոխանցեց 2 ադրբեջանցի զինվորի, որոնցից մեկը սպանել էր Զանգեզուրի կոմբինատի պահակներից մեկին. Գերիները վերադարձան, բայց 2023 թվականի ընթացքում այդպես էլ պայմանագիր չստորագրվեց. Շուրջ 7 ամսվա դադարից հետո Փաշինյանն ու Ալիևը հանդիպեցին Ռուսաստանում։ Դեկտեմբերի 26-ին Սանկտ-Պետերբուրգում ԱՊ ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակներում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները ոտքի վրա քննարկել էին խաղաղության օրակարգին առնչվող հարցեր։ Բանակցություններ տեղի չէին ունեցել։